եք Ծառուկյան իմն նախագա եւ այս հանրահավաքից չգիտեմ վախեցնում են ասում են հուշկույա լինելու չգիտեմ իշխանապահության գործընթացը սկսվելու ձեր կարծիքով ես կարճ եւ հստակ պատասխանեմ դա իր անձնական կարծիքն է մենք ունենք մեր երկրում նախագա հանրապետության նախագա Սերժ Սարգսյանը որը նաեւ իմ կուսակցության նախագահն է Իսկ ինչ մնում է այսօրվա թեժ լինելուն Երևանի Երևանի տոնակատարության շրջանակներում դուք տեսաք որ մենք միջազգային կոնֆերանս ենք հրավիրել եւ 2025 թվականի տեսլականն ենք ներկայացնում եւ նաեւ կատարված աշխատանքները Երևան քաղաքում եւ ոնց ենք պատկերացնում մեր քաղաքը մինչեւ 2025 թվականը Հանրապետության գործընթացի սկիզբը այսօր կտրվի ձեր կարծիքով Ուստի մեր իշխանությունը իր տեղում աշխատում է Եվ մենք աշխատանքով ենք զբաղված եւ խոսքերով չենք միայն ներկայանում հանրությանը եւ ես համոզված եմ որ պետք է աշխատանքով մեր ժողովրդին ներկայացնել թե որ ուսանողությունը որ ծրագիրն է ավելի հաջողակ։ Այսինքն ձեր կարծիքով Երևանցին բողոքելու առիթ ունենա այս Բնականաբար Երևանցին ոչ թե բողոքելու առիթ ունենա, բոլորս էլ գիտենք, որ Երևան քաղաքում կա խնդիրներ, եւ այդ խնդիրների մասին մենք չենք սպասում, որ բնակիչը բարձրաձայնի, հենց որպես քաղաքապետ ես եմ առաջինը բարձրաձայնում այդ խնդիրների մասին, եւ այդ խնդիրների հեռանկարային լուծումներն ենք ներկայացնում, թե ոնց կարելի այդ խնդիրները լուծել։ Բնական է, որ այո, կան դժգոհություններ, կան բաց թողումներ, Եվ այդ բաց թողումները հենց առաջինը գիտակցումա քաղաքային իշխանությունը եւ նաեւ այդ ամենի շուրջը այս կոնֆերանսը հրավիրված, որ այդ խնդիրները կարողանանք միասին լուծենք։ Քանի որ Երևանը բոլորիս տունն է եւ բոլորս պետք է սրտացավ լինենք մեր Երևանի ապագայի համար։ Եվ առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել մեր բոլոր երևանցիներին եւ ոչ միայն երևանցիներին, հայերին իրենց մեծ տան Ամեն հայրության մայրաքաղաքի Ծննդյան օրվա կապակցությամբ